Anun hor yebort po yebok poinser po amen. Ovots visranov yerkugats piti darnas tzuts yevam vach tshnamuts. Sireli barepash tavatatsialner. Հարկ ենք վերարակում մար բարձրալն աստված, որ շնորը պարգևեց մեզ վարագաս Սուրբ Խաչի տոնի նախորեին, Սուրբ Գևորգ զորավարի հիշատակի օրը, կատարելու Սրբալույս Միրոնի օրդնությունը, որ անցնող տարիների աղետաբեր իրադարձությունների պատճառով անհնար եղավ իրականացնել. Թոասո Բարեգութ կամքով նորորդնյալ Սրբալույս Միրոնը երկնապարգև բարիքներ բերի մեր կյանքից ներս, հոգևոր ուժ ու վերհառնումի զորություն, պատերազմի արհավիրքներ ու կորուստներ կրած մեր ժողովրդին։ Սիրելիներ, Սրբալույս Միրոնի օրդնությունը մեզ հիշեցնում է նվիրական օրերը հայոց դարձի։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայրապետի ձեռամբ բիբլիական Արարատի վեհապանց հայացքի ներքո մեր ժողովուրդը մկրտվեց և օծվեց մեր տիրոջ կողմից օրհնված և Սուրբ Թադիոս Առաքյալի միջոցով Հայաստան բերված Սուրբ Յուղով։ Եվ մեկ դարձավ Քրիստոսով ու իր Սուրբ Եկեղեցիով։ Ազգս հայոց շնորը ստացավ լինելու Աստուծո սեփական ժողովուրդ, և առաջին աշխարհում քրիստոնեությունը հրճակելու պետական կրոն։ Հավատակերտ այդ ժամանակներից ի վեր փրկության Սուրբ Լեռն Արարատ և միացնա էջ մայր տաճարը դարձան սրբազան և անջնջերի խորհրդանիշ մեր հավատքի ամրության և հայոց հավերժ լինելության։ Որոցվի Միրոնով երկյուղած պիտի դառնա Աստուծուց և անվախ ճշտամուծ։ Մեր օրհնության աղոթքի այս ազդու խոսքերն են այսօր մեծ ուժականությամբ հնչում իլուր ամենքիս։ Մեր հայրերի այս պատգամը ուղեկցել է մեր ժողովրդին պատմության ողջ ընթացքում, զորացրել ապրելու Աստուծո սիրո երկյուղով, արիացրել ճշտամիած դեմ պայքարներում, քաջալերել լինելու պաշտպանը սրբազան արժեքների, մեր ինքնության և նվիրյալ հայրենիքին ծառայության։ Միրոնը տեսանելի նշանն է Սուրբ Հոգու ներկայության։ Սուրբ Միրոնի դրոշմով աստվածային օրհնության աղբյուրն է բացվում անհատի և ժողովրդի կյանքում։ Միրոնով օծյալը արժանի է դառնում աստվածային երկնառակ շնորհների, նորոգվում բարին խորելու և արարելու, ապրելու Աստուծո երկյուղով և անվախ ընդեմ չարի։ Սուրբ Միրոնի կնիքը հաստատումն է Քրիստոսի հետ միության։ Եվ Սուրբ Եկեղեցուն անդամագրության, այլև ազգային ինքնության և առավատչյան առաստված հավատարմության։ Սրբալույս Միրոնը դարե-դար միմյանց է շահկապել աշխարհասփյուր մեր ժողովրդի զավակներին, միավորել հայրենիքն ու սփյուրքը։ Սուրբ Միրոնով մենք մեկ ազգ ենք և մեկ եկեղեցի։ Այսօր են Սուրբ Միրոնը նվիրապետական աթոռների գահակալների, թեմակալ առաջնորդների միջոցով
ընծայվելով աշխարհասփյուռ մեր ժողովրդին, վերստին ամրապնդում է ի հոգևորս անլուծանելի մեր միասնականությունը։ Միրոնը դարձել է հարության, հայության երակներում հոսող արյուն, որ հոգևոր ներուժով զորացնում է ազգին արյությամբ դիմագրավելու փորձությունները, ինչպես և մեր օրյա մարտարավերները, ըստ մեր հայրերի աղոթական հորդորի։ Միրոնով օծյալը երկյուղած է միայն ու միայն Աստուծուց և անվախ է թշնամիներից։ Սիրելիներ, աշխարհն այսօր կրկին փոթորկված է հակամարտություններով ու հակառակություններով, որոնք խաթարում են ներդաշնակությունը ընտանեկան կյանքում, մարդկային հարաբերություններում և հասարակության մեջ սերմանում թշնամանք և անհանդուրժողություն, հրահրում պատերազմ, սփռում ավեր ու արհավիրքներ։ Մեր երկիրն ու ժողովուրդը նույնպես գտնվում են անվտանգային լրջագույն սպառնալիքների և աղետներից ու վշտագին կորուստներից վերհառնումի հրամայականի առջև։ Մենք հավատում ենք, որ աշխարհն անտարբեր չէ ցավի ու բռնության նկատմամբ։ Հավատում ենք, որ մարդկային սրտերում չեն ցամաքել սերն ու կարեկցանքը, արդարություն ու իրավունքի գերակայություն հաստատելու ձգտումը։ Միրոնորդության նվիրական այս արարողությունը, պատեհ առիթ ունենալով, վերստին դիմում ենք միջազգային հանրությանը և մեր քույր եկեղեցիներին, իդեմս մեզ աղոթակից եկեղեցական և դիվանագիտական ներկայացուցիչների, որպիսի ազդու միջոցներ գործադրվեն զսպելու Ադրբեջանի ծավալապաշտական նկրտումները և ուժի դիրքերից ներկայացվող նորանոր պահանջները, ինչպես և վերադարձնելու Հայաստանից զավթված սահմանամերձ տարածքները, պաշտպանելու բռնի տեղահանված արցախահայության ոտնահարված իրավունքները, ազատ արձակելու գերեվարված հայորդիներին և յուրացումից ու ոչնչացումից փրկելու Արցախի հայկական հոգևոր մշակութային ժառանգությունը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այս բարդ իրավիճակի կարգավորման գործում հիմնական պարտավորությունն ու պատասխանատվությունը մերն է։ Հարկ է համախմբվել, զերծ պահել հայրենի մեր երկիրը նոր ցնցումներից ու կորուստներից, փարատել ապագայի շուրջ առկա տագնապներն ու մտահոգությունները, վերատեսության ենթարկել սխալ ու ազգավնաս ընթացքները, առավել ամրապնդել Հայաստան սփյուռք հարաբերությունները, ներքաղաքական կյանքում սկիզբ դնել առողջ երկխոսության և ելքի ուղիներ գտնել հայրենիքում մեր ժողովրդի ապահով ու անվտանգ կյանքի վերականգնման, մեզ ուղեկից դարձնելով արդարությունը, խիզախությունն ու ազնվությունը։ Այս պայմաններում առաստված ապավինությունն ու հույսը խարիս և զորություն են մեզ պատուհասած արհավիրքներից վերհառնումի և զորեղ հայրենիքի կերտման։ Արդ, սիրելիներ, թող այս նոր միրոնը լինի հույսի և վերհառնումի միրոն, լուսաշող վկայություն ազգային ու հայրենական մեր կյանքը վերընձյուղելու վճռականության և ներքին ու արտաքին մարտարավերների հաղթահարմամբ մեր բարոր գալիքը կառուցելու հաստատակամության։ Հայրապետական մեր հորդորն ու պատգամն է աշխարհասփյուռ մեր զավակներին,
հյուրանոդրոշ պահել մեր կյանքի ընթացքը, հաստատուն մնալ մեր պետության շահերի պաշտպանության դիրքերում և չվտանգել ազգի ապագան, քանզի ով ծնված է սրբալույս միրոնով, չի կարող ուրանալ անկախ հայրենիք ունենալու իր հայրերի երազները, հրաժարվել սեփական պատմությունից, ովոցված է միրոնով, չի կարող մերժել իր նախնյած ժառանգությունը, նսեմացնել սրբագործված արժեքները, եղծել իր ազգային դիմագիծն ու իր ձերը, ովոցված է սրբալույս միրոնով, չի կարող անարգել ու արհամարել հայրենակից ու բարեկամ իր քույրերին ու եղբայրներին, քանզի ասված է, ով չի սիրում իր եղբորը, որին տեսնում է, ինչպես կարող է սիրել Աստծուն, որին չի տեսել, ովոցված է սրբալույս միրոնով, կոչված է դառնալու ճշմարտության առաջամարդիկ, բարիքի կերտող և սիրո քարոզիչ, և վերջապես, ովոցված է սրբալույս միրոնով, նա երկյուղած պիտի լինի միայն ու միայն Աստուծուց, և աներկյուղ թշնամիների ու սպառնալիքների առջև, քանզի ինչպես ասում է Սուրբ Առաքյալը, Աստուծո տկարն ավելի զորեղ է, քան մարդկային զորությունը։ Հայրապետական մեր հորդորն է ձեզ, սիրելի արցախահայրեր, աննկուն և անվհատ դիմագրավեք նեղություններն ու դժվարությունները։ Արցախյան ոչրագործությունը իրականացվել է ոչ միայն ձեր, այլև մեր ողջ ժողովրդի հանդեպ։ Ազգովի հետևողական պիտի լինենք, հայրենի բնորանում ազատ ու արժանապատիվ ապրելու ձեր իրավունքի պահանջատիրության մեջ։ Այս Սուրբ խորանից մեր սերն ու օրհնությունն ենք բերում ձեզ, հայցելով, որ երկնային շնորները հեղվեն ձեր կյանքից և ընտանեկան հարկերից ներս, որպես հայոց հայրապետ հավատում ենք մեր ազգի ներքին ուժականությանն ու մեր ժողովրդի վերհարնումին, մեր լուսավոր ու հաղթական գալիքին։ Միրոնորդության հոգենորոք այս առիթով մեր սերն ու բարեմաղթանքներն ենք բերում արարողությանը մասնակից եգեղեցական, պետական, քաղաքական, դիվանագիտական գործիչներին, մայրաթոր Սուրբ Էջմիածնի նվիրյալ ազգային բարերարներին և ուխտավոր հավատացյալներին։ Հայրապետական մեր բարձր գնահատանքն ենք հայտնում միրոնորդության կնքահայրությունը ստանձնած ազգային մեծ բարերար տիար Սամվել Կարապետյանին, ով իր նշանակալի ավանն է բերել ազգային և հայրենական մեր կյանքի շինությանը, մայրաթոր Սուրբ Էջմիածնի պայծառությանը, Աստուծո ամենառատ օրհնություններն ու մշտանորոք հաջողություններ ձեզ, սիրելի բարերար տիար Կարապետյան և ձեր բարեպաշտ ընտանիքին։ Աղոթում ենք երկնավոր մեր հորը, որ Սուրբ Հոգու շնորներով աշխարում առատանան հավատո գործերը, սերն ու բարին և զորանան խաղաղության ու համերաշխության ուղիները։ Թող Սուրբ Հոգու շնորած հանապազ հեղումով անվտանգ ու աներեր լինի մեր հայրենիքը, բարեզարդ համայն մեր ժողովրդի կյանքը, պայծառ ու անսասան առաքելական մեր Սուրբ եկեղեցին։ Թող Սուրբ Միրոնի կենարար լույսով հավերժաշող մնա լուսավորչի կանթեղը հայոց աշխարում, այսօր և միշտ և հավիտյանս ամեն։ Շնորհք, սեր և ողորմություն դիարն մերո Հիսուսի Քրիստոսի եղիցին ընձեզ ընդամենեսյան ամեն։ Ամեն։
Christus image Sherlock Holmes.